Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 210 նոր դեպք, ապաքինվել է եւս 16 մարդ։ Արձանագրվել է մահվան 8 դեպք։ Պացիենտները եղել են 81, 63, 65 տարեկան տղամարդիկ, 73, 82, 69 տարեկան կանայք, 67, 81 տարեկան տղամարդիկ։ Բացի վերջինից մնացած բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ, նախորդ օրը արձանագրվել է մահվան 5 դեպք, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 55 է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր իր Facebook-յան ուղիղ եթերում տեղեկացրել է, որ ինքը եւ իր ընտանիքի անդամները եւս վարակվել են կորոնավիրուսով եւ բոլորի թեստերի պատասխանները դրական են եղել։ Վարչապետը նշել է, որ ինքը կշարունակի աշխատել տանից։ Փաստորեն դրական արդյունք ունենք, այսինքն վարակված են կորոնավիրուսով։ Ուզում եմ ասեմ, որ որևէ սիմպտոմ ախտանշան չունենք։ Ես վերջին մեկ ամսվա ընթացքում ամեն օր աշխատանքի ներկայանալուց առաջ, ինչպես կարգն է, ջերմաչափվել եմ և ջերմություն չեմ ունեցել։ Ինչ վերաբերվում է իմ վարակվելու հանգամանքից, դե ակնհայտ է, որ ընտանիքիս անդամները վարակվել են ինձնից, և ես կռահում եմ, թե որտեղ և ինչպես եմ վարակվել եմ ու աշխատանքային խորհրդակցությունների ընթացքում ուղղակի մի դեպք եմ արձանագրել, որը տենց տպավորվել է շատ իմ մեջ և համոզմունք կա, որ դեպքի հետ ակավված, մանավանդ որ խորհրդակցությունների ժամանակ գիտեք, որ ջրի բաժակներ են դնում, ես մի օր ֆիքսեցի, արձանագրեցի այդ բաժակը առանց ձեռնոցի տեղադրելու փաստի հետ, իհարկե տեղում նկատողություն արեցի և առաջարկեցի, որ փոխեն, բայց ենթադրում եմ դրանից առաջ էլ նույն կերպ է եղել, և այդ աշխատողը, մատուցողը, ով մատուցում էր այդ բաժակը, հաստատվել է նրա մոտ նույնպես դրական։ Սա է ամբողջ պատմությունը, սիրելի հայրենակիցներ, ես լիարժեք, այսինքն լիարժեք այն առումով, ինչքանով որ հնարավորություն է տալու այս պայմանները, շարունակելու եմ աշխատել, աշխատելու եմ տնից, տանը, այսինքն տնից չէ, կա վարչապետի կեցավայրից, ունեմ բոլոր պայմանները այստեղ, կապի միջոցները, կառավարական կապ, մնացած բոլոր անհրաժեշտ պայմանները, աշխատասենյակ և ինչքան որ այս հնարավորություն, ինչքան որ հնարավոր կլինի կաշխատեմ, նույնիսկ հնարավոր է սպասվածից ավելի շատ, բայց իհարկե մեկուսացվածությամբ պայմաններում, հետևյալն եմ ուզում ասեմ նաև, որ խնդրում եմ, կոչ եմ անում բոլորիդ, անպայման պահեք հակահամաճարակային կանոնները, դե այդպես ստացվեց, որ հակահամաճարակային կանոնները մեզ կոնկրետ դեպքում չօգնեցին, բայց համոզված եմ, որ այդ կանոնների պահպանման արդյունքում առնվազն կառավարությունում ինձնից մարդ չի վարակվել կամ հնարավորինս քիչ մարդ է վարակվել, ամեն դեպքում շատ ցավում եմ, որ այսպես եղավ, բայց եղավ և մեր ռազմավարությունը և մարտավարությունը մնում է նույնը, մենք պետք է սովորենք կորոնավիրուսին զուգահեռ ապրել։ Պարետատան նիստից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պարետ Տիգրան Ավինյանն ու առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը հանդես են եկել ճեպազրույցով։ Պարետատան նիստ է տեղի ունեցել, որը ես եմ վարել, իհարկե հեռավար մեր գործընկերները եղել են կառավարության շենքում, դահլիճում, ես այստեղից ինտերնետային կապով միացել եմ, վաղվանից ավելի շատ կինտեգրվեմ աշխատանքներին, այսինքն ավելի շատ կփորձեմ վերադառնալ սովորական աշխատանքային գրաֆիկին, ասեմ նաև, որ ոստիկանության և տեսչական մարմինների գործունեությունը ցույց են տալիս, որ այնուամենայնիվ հանրապետությունում դեռ շատ են հակահամաճարակային կանոնները չպահպանող մեր սիրելի հայրենակիցները, ոստիկանությունը 1232 տուգանք է արձանագրել, 134 օբյեկտ փակ է այս պահի դրությամբ, ասեմ, որ ռեյդերը շարունակվելու են և այսօր մենք քննարկում էինք դիմակների կրման
պայմանները խստացնելու հնարավորությունը իհարկե քննարկումների արդյունքում միայն որոշում կկայացվի, բայց ես էլի ուզում եմ եւս մեկ անգամ բոլորիդ կոչ անել, որպեսզի պահեք հակահամաճարակային կանոնները, ամենուրեք կրեք դիմակ առանց ախտահանման ձեռքերը դեմքին չմոտեցնել, չկպցնել եւ ի վերջո պահել սոցիալական հեռավորությունը։ Ընդհանուր դեպքերի թիվը դառնում է 9492 եւ մենք բազմիցս նաեւ նախկին քննարկումների ժամանակ շեշտել էինք, որ եթե համաճարակաբանական այս տեմպերը պահպանվեն, մենք մայիսի վերջ կունենանք մոտ 10000 հավարակակիր եւ փաստացի այդ կանխատեսումները իրականացան։ Դժբախտաբար նաեւ եղել են մահվան դեպքեր, թվով 8 եւ ընդհանուր մահերի թիվը ստացվել է 139։ Կարող եմ ասել, որ տեստերի քիչ քանակ է արվել կիրակի օրը, որովհետև լաբորատորիաները ոչ բոլորն էին աշխատում ամբողջական ծանրաբեռնվածությամբ, ինչպես նաև դրանք պարբերաբար պետք է կանգնեն պրոֆիլակտիկ հանգստի, որպեսզի տեստերի որակյալ արդյունքներ ունենանք։ Լարված է մնում նաև հիվանդանոցային մահճակալների ծանրաբեռնվածությունը, հատկապես ռեանիմացիոն մահճակալների, որոնք ամենակարևորն են այս պահին։ Ունենք ծանր վիճակում 440 քաղաքացի եւ ծայրահեղ ծանր վիճակում 55 քաղաքացի, որոնցից 16-ը միացած է Թոքիոյի արհեստական օդափոխության սարքին։ Ուզում եմ նորից անդրադառնալ այս ծանր եւ ծայրահեղ ծանր քաղաքացի թվին, այն կրկին տատանվում է մոտավորապես 500-ի շրջանակներում վերջի մի քանի օրերի ընթացքում։ Այսինքն լավացման միտումներ մենք չենք տեսնում եւ պետք է մեր բոլոր միջոցառումները շարունակենք ավելի ինտենսիվ, հատկապես այդ 3 պարզ կանոնների պահպանումը, որպեսզի այս թվերը չաճեն։ Անցած 5 ամիսների ընթացքում 2 ռազմավարական փուլ կարող ենք առանձնացնել։ Դա մինչև ապրիլի կեսերը եղած ժամանակահատվածն էր, մոտ 6 շաբաթ տեղաշարժի եւ տնտեսական սահմանափակումների ընդհանրող ժամանակահատված էր, որոնք որ ուղեկցվել են առողջապահական համակարգում կարողություններ ընդլայնելու, թեստավորման բավարար հնարավորություններ ստեղծելու համար։ Կարծում եմ այս խնդիրը բավարար չափով կատարվել է եւ առողջապահական համակարգը այս պայդրությամբ սպասարկում է փաստացի ծավալով, բավականին մեծ ծավալով դեպքերի, իհարկե արդեն իսկ փոփոխվել է նաև ցուցումները, թե ինչ դեպքեր է սպասարկելու համակարգը, այնուամենայնիվ ծանր եւ ծայրահեղ ծանր դեպքերը սպասարկում է առողջապահական համակարգի միջոցով, եւ նաեւ այս կարողությունները շարունակաբար զարգացվում են։ Մենք նաև նախաձեռնել ենք թեստավորման արտադրություն Հայաստանի Հանրապետությունում եւ ներգրված 100,000 ռեագենտների արդեն իսկ թեստերի արտադրությունը մեկնարկել է եւ վաղ առաջին խմբականակը 350 թեստ հանձնվելու է համաճարակների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոն, իսկ մոլեկուլյար կենսաբանության ինստիտուտի կարողությունները գնահատվում են, որ օրական մինչև 3000-ից մինչև 5000 տեստ կարող է արտադրել այդ ինստիտուտը, որը որ հետագա նաև տեստավորման մեր քանակների ավելացման պայմաններում հնարավորություն է ստեղծելու բավարարել մեր իսկ պահանջարկը։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից դուրս է գրվել 47-ամյա Ք. Մակարյանը, ով հաստատված կորոնավիրուսով երկկողմանի թոքաբորբով վերակենդանացման բաժանմունքում անց է կացրել շուրջ 44 մահճակալային օր։ 47-ամյա կինն ունի մի շարք հիվանդություններ, այդ թվում շաքարային դիաբետ, իշեմիկ հիվանդություն, երիկամային անբավարարություն, ստանում է ծրագրային հեմոդիալիզ։ Նա բուժկենտրոն է տեղափոխվել միջին ծանրությամբ, դինամիկայում արագ առաջացել է շնչական անբավարարության խորացում, գիտակցության մթագնում, ինչի հետևանքով հիվանդը միացվել է Թոքերի արհեստական շնչառության սարքին։ Բուժման արդյունքում 24-րդ օրը Ք. Մակարյանը գիտակցության է եկել, անջատվել է արհեստական շնչառության սարքից, սկսել է ինքնուրույն շնչել եւ սնվել։ Բացասական է եղել նաեւ նոր կորոնավիրուսի թեստը։ Կինն այժմ բուժկենտրոնում է եւ մյուս հիվանդությունների շրջանակում համարժեք թերապիա է անցնում։ Գյումրիում թափառողջների ոմակը հարձակվել էր 2.5 տարեկան երեխայի վրա։
Դեպքը տեղի է ունեցել Մուշ թաղամասում։ Երեխային բազմաթիվ վնասվածքներ է պատճառվել։ Նրան դեմքի վերջույթների եւ մարմնի այլ հատվածներում բազմակի վերքերով տեղափոխել են Գյումրու Մոր եւ Մանկան ավստրիական հիվանդանոց, որտեղ վիրահատել են։ Այնուհետև փոքրիկը տեղափոխվել է Երևան Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն, որտեղ երեխան երկրորդ անգամ է վիրահատվել։ Կատարվել է թիմացնոտային վիրաբուժական միջամտություն, լուրջ վնասված է եղել երեխայի պարանոցը։ Հիմա արդեն գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Բժիշկները մանկահասակ երեխայի վիճակը գնահատում են ծանր, բայց կայուն։ Թեմայի առնչությամբ Գյումրու համայնքապետարանում պարզաբանումներ տվեցին Գյումրու համայնքի ղեկավարի տեղակալ Հայկ Սուլթանյանն ու Մայբետ անասնաբուժական կլինիկայի անաստեզիոլոգ ռեանիմատոլոգ Էդգար Քևորքյանը։ Անտատ կապ ենք պահպանում ծնողների եւ բուժանձնակազմի հետ։ Ես ուրեմն ռեանիմացիոն բաժանմունքի հետ եմ խոսել, բաժանմունքի վարիչ Տիգին Չոբանյանի հետ եմ խոսել։ Երեխայի մոտ կա դրական դինամիկա։ Պարզել ենք մենք մասնագետները, որ ստերջացված չի եղել այդ շունը։ Արդյոք շների ստերջացված լինելու պարագայում նման դեպք չէր գրանցվի, հարցին մասնագետը պատասխանեց. ստերջացված լինելու պարագայում ֆիզիոլոգիական տեսանկյունից շներն անվտանգ են դառնում։ Բայց կախված կենտանու անհատական օրգանիզմից, որը ի ծնեի արդեն փոքրուց ցակ ժամանակվանից եղել է ագրեսիվ, ինչ իշ պատճառներով, թե մարդկային գործոնով, թե արդեն գենային տրամադրվածությամբ, ագրեսիան մնում է ագրեսիվ։ Հորմոնի պակասելու պատճառով այդ զուգավորման շրջանում ագրեսիայի բավականին մեծ քանակ նվազում է, բայց ասել, որ ինքը անվտանգ է ընդհանրապես 100% նամանատիպան չի կարող լինել։ Ըստ ոլորտի մասնագետի, քաղաքացիներ կան, որոնք կերակրում ու խնամում են թափառող շներին։ Նրանք որպես կանոն կենդանիների կողմից հարձակումների չեն ենթարկվում։ Նույն կերակրող, այսինքն կերակրողը, որը ամեն օր հաց է տալիս այդ կենդանին, նրա համար այդ կենդանին բարի հասկացող կենդանի է, ինքը ասում է նա խելոք է։ Իսկ կողքից, որ մյուսը հաշի տալ այդ կենդանին, արդեն պոտենցիալ վտանգ է մյուսի համար։ Մուշ թաղամասի բնակիչների կողմից թափառող շների հարձակման հետ կապված ահազանգ բազմիցս եղել է։ Համապատասխան կառույցները փորձել են լուծում տալ, բայց կրկին խոչընդոտներ են եղել։ Հստակ գրված է, որ տարածքներում մարկելվում է, ուրեմն թափառող կենտաններ փոխել են։ Ուրեմն շատ դեպքեր կան, որ պատյեզդում շենքի մեջ ուրեմն պահում են, մյուս հարևանները փողոքել են, գնացել են, ուրեմն մյուս հարևանների հետ ահագին վիճաբանություն։ Ես ուրիշան համար չեմ։ Խնդիրը վերջնական լուծում կստանա, եթե թափառող կենդանները կացարան ունենան համապատասխան մասնագիտական թիմով։ Կացարանի ստեղծման համար սակայն ֆինանսական մեծ ներդրումներ են հարկավոր, նշում են պատասխանատուները։ Լաբորատոր հետազոտություն է պետք, բուժանձնակազմ է պետք, խոհանոց է պետք այդ կենդանների սնունդ ապահովելու համար։ Ու ամենակարևորը աշխատակազմ է պետք, որովհետև հասարակ սովորական մարդը, որը կարող է ցանկացած չէ վաճառասարում աշխատել, ինքը շնելը չի կարող աշխատել։ Ակնկալում ենք նաև պետության աջակցություն այս կացարանների կառուցման գործի, որովհետև օրենքով կա, կարող են լինել նաև պետության։ Այսինքն միայն համայնքի վրա օրենք ընդունելով, հետո ամբողջ պատասխանատվությունը դնելով, շատ մեծ բեր է։ Հրաչ Սահակյան, Խաչատուրք Գևորքյան, այսօր։ Ազգային ժողովում շարունակվել է նախորդ շաբաթօրը սկսված հերթական նիստը։ Ոստիկանության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի երկրորդ ընթերցումն առաջարկվել է քննարկել 24 ժամվա ընթացքում։ ԲՀԿ խմբակցության պատգամավոր Արտյոմ Ծառուկյանի հարցին, թե ինչով է պայմանավորված հարցը 24 ժամվա ընթացքում քննարկելու հրատապությունը, Իմ Քայլը խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը պատասխանել է. պայմանավորված է հարցի հրատապությամբ։ Հրատապությամբ հարցը։ Հանրաքվեի մասին սահմանադրական օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծի ընդունումից հետո Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նաիրա Զորաբյանը հայտարարել է. Հարգելի հայրենակիցներ, խորհրդարանը քիչ առաջ կողմ քվեարկեց հակասահմանադրական օրենքի։ Նրա խոսքով ազգային ժողովի լիազորությունները սահմանված են սահմանադրությամբ, նույն տրամաբանությամբ ազգային ժողովը կարող է չեղարկել հունիս ամիսը կամ նոր տարին։ Ազգային ժողովի լիազորությունները սահմանված են Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, 88 հոդվածում հստակ նշված է ազգային ժողովի լիազորությունները սահմանվում են սահմանադրությամբ եւ սահմանադրության 208-րդ հոդվածում հանրաքվեի մասով միայն մեկ դրույթ կա՝ հանրաքվեն հետաձգելու, հանրաքվեն չեղարկելու դրույթ չկա, նույն տրամաբանությամբ ազգային ժողովը կարող է հիմա քվեարկել եւ չեղարկել օրինակ հունիս
ամիսը, կամ ասենք, չգիտեմ, նոր տարին, այդ իսկ պատճառով Վարգավաճ Հայաստանը հայտնելով հստակ քաղաքական դիրքորոշում քվեարկել է դեմ։ Այդ տրամաբանությամբ հիմա եկեք չեղարկենք հունիս ամիսը։ Հանրաքվեի մասին սահմանադրական օրենքում փոփոխություն կատարելու օրենքի նախագծի ընդունումից հետո իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցն էլ հայտարարել է, որ բոլոր օրենքները պետք է ծառայեն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն և նրանց անվտանգությանը։ Նրա խոսքով իրենք ձեռնարկելու են քայլեր գործող սահմանադրական դատարանը համաձայնեցնելու 2015 թվականի սահմանադրությանը։ Եթե մեր գործընկերների մտավախությունը դա է, այո, մենք դա անելու ենք, ասել է Լիլիթ Մակունցը։ Համավարակով պայմանավորված այս իրավիճակում հնարավոր չէ պարզապես անցկացնել հանրաքվե և վտանգել մեր քաղաքացիների կյանքը։ Եվ հետևաբար անհրաժեշտություն է առաջացել չեղարկել հանրաքվեն։ Եթե մեր ընդդիմադիր գործընկերների մտավախությունը այն է, իսկ իմ կարծիքով հենց դա է, որովհետև հանրաքվեն քննարկելիս նրանք ունեցել են բոլորովին այլ դիրքորոշում, որ հանրաքվե չպետք է անցկացնել, հիմա հանդես են գալիս հակառակ դիրքորոշման, որ ինչու չանցկացնել հանրաքվե։ Եթե մտահղացությունը այն է, որ այս նախագծից հետո մենք ձեռնարկելու ենք քայլեր այնուամենայնիվ սահմանադրական դատարանը, գործող սահմանական դատարանը համապատասխանեցնել 2015 թվականի սահմանադրությանը, ապա պիտի ասեմ, որ այո, մենք դա անելու ենք։ Այնուհետև ազգային ժողովում քննարկվել է դատախազության 2019 թվականի հաղորդումը։ Իրականացվում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնք եթե արդյունավետ պսակվեն, մեր հանրությունը կտեղեկանա իրենց խնդրի լուծող հռչակած մարդկանց մասին, ասել է գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը, ի պատասխան իմ քայլի պատգամավոր Նազելի Բաղդասարյանի հարցին, թե կիրառելի է արդյոք պրակտիկայում քրեական ենթամշակույթին առնչվող օրենքի ընդունումը։ Գլխավոր դատախազի խոսքով մեր հանրապետությունում խնդիրները լուծվում են օրենքի շրջանակում։ Պարոն Դավթյան, դուք ձեր խոսքում նշեցիք բանակում կապված քրեական ենթամշակույթի առկայության պարագայում նաև մարդու իրավունքների պաշտպանը 2019 թվականի բազմաթիվ անգամներ նշել է, որ քրեակատարողական հիմնարկումներում այդ երևույթը կա, և թեև օրենքը ամբողջովին ընդունել է արդեն 2020 թվականին, բայց կարծում եմ, որ մեր հանրությանը հետաքրքրում է, թե մինչ այս պահը ինչ վարույթներ ունենք, արդյոք մեղադրանք առաջադրված կա արդեն, և իրապես մեր ընդդիմադիր գործընկերները, երբ օրենքը ընդունում ենք, շատ թերհավատորեն էին մոտենում, ուզում եմ հասկանալ իրականում ինչպիսի իրավիճակ ունենք այս պարագայում, և արդյոք այս օրենսդրական փոփոխությունները կիրառելի են և պիտանի ձեզ համար։ Շնորհակալություն։ Իսկապես մեր բոլոր վերլուծությունները ցույց են տալիս, որ հարատավոր այդ երևույթի առկայությունը լոկալ կամ որոշակի ավելի տարածական իմաստով աներգբա բացական ազդեցություն է ունենում, ինչպես հանցագործությունների ընդհանրապես հանցածին վիճակի առումով, այնպես էլ այդ թվում արդեն իսկ կատարված հանցագործությունների բացահայտման գործընթացում լուրջ խնդիրներ են ստեղծում։ Եվ շատ-շատ ողջունելի է, հակառակ կարծիքն ուղղակի չի կարող լինել այն իրողությունը, որ մենք ունեցանք և քրեականացրեցինք հանցավոր ենթամշակույթին առնչվող համապատասխան դրսևորումները։ Ակնհայտորեն սա ունենալու է նախ առաջին ներտին իր լուրջ գաղափարական ազդեցությունը, ես մի վարկյան դրանում չեմ կասկածում, և համապատասխան նաև կարուսչական աշխատանքի արդյունքում, հատկապես նոր սերնդի դաստիարակման աշխատանքում սա ունենալու է ուղղակի անգնահատելի արժեք։ Իսկ ինչ վերաբերում է գործնականում, պետք է նկատի ունենանք, որ այս դեպքերը իրենք այսպես որպես կանոն պայմանական բառով ասեմ, փնջային դրսևորում են ունենում։ Այսինքն կոնկրետ խնդիրների դեպքում մենք ունենալու ենք այդ հանցակազմերից մի քանիսը։ Այսինքն խնդիր լուծելու համար դիմող անձ, այդ խնդիրը լուծող քրեական հեղինակություն, այդ համապատասխան հավաքները կազմակերպող անձինք։ Մենք ընդամենը մի քանի օր առաջ հրապարակում եղավ, բացահայտվեց այսպիսի իմ կողմից ասած այդ փնջային սխեմատիկ մի դեպք, շուրջ 10 անձի նկատմամբ անմիջապես իրականացվեց քրեական հետապնդում, առավել լուրջ դերակատարները նաև քրեական դատավարության օրենքով նախատեսված հիմքերի առկայությամբ նրանցից 5-ի նկատմամբ ընտրվել են խափանմիջոց կալանքները։ Բացի այդ դեպքից բացի մենք ունենք նաև ևս հարուցված 5 քրեական գործեր այդ հանցակազմերի շրջանակներում, որոնցով ևս ակտիվ օպերատիվ աշխատանքի արդյունքում կունենանք արդյունքներ։ Բայց ուզում եմ մենակ մի բան իմանաք, որ այդ վերջի դեպքը, որ բացահայտվեց այդ 10 անձին անմիջապես հետապնդում իրականացվեց, դրա բացահայտման աշխատանքը շուրջ 2 ամսվա հատկապես օպերատիվ աշխատակիցների անկում գիշերների ու բարդ ծավալուն աշխատանքի արդյունք էր։
Նմանատիպ դեպքերը անպայման ունենալու են շարունակություն, շատ խիստ և շատ հետևողական ենք լինելու այդ երևույթի արմատախիլ անելու բոլոր ջանքերը գործադրելու ուղղությամբ։ Ազելի Բաղդասարյան։ Պարոն Դավթյան, իրականում այս օրենսդրական փոփոխությունը մեր քաղաքական թիմի մոտեցումներն էր արտացոլում, բայց քանի որ խնդիր կա, շատերն ասում են, որ իրավագիրար պրակտիկայում այն կարող է բարդություններ առաջացնել, փաստացիորեն մենք կարող ենք նշել, որ եթե չեմ սխալվում, մայիսի 22-ին արձանագրված դեպքերը ցույց են տալիս, որ այս փոփոխությունները բավականին կիրառելի են։ Շնորհակալություն, իհարկե դա դրա վկայությունն է, ну բնականաբար չեմ կարող ես այս դալիճում ընչեցնել, այս պայդրությամբ էլ իրականացվում են համապատասխան օպերատիվ հետապնդական միջոցառումներ, որոնց արդյունավետ պսակվելու դեպքում մեր հանրությունը կտեղականա նաև այլ չագերտավոր ասած իրենց խնդիր լուծող հրճակած մարդկանց մասին։ Բոլորի համար պետք է ակնհայտ լինի, որ խնդիրները ցանկացած բնույթի Հայաստանի Հանրապետությունում լուծվում են բացառապես օրենքով սահմանված սահմանադրությամբ նախատեսված պետական մարմինների միջոցով, և որևէ մեկը չի կարող իրեն իրավունք վերապահել ունենալ համապատասխան ազդեցությունը ամենատարբեր ոլորտներում հանրության։ Ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանը հունիսի 1-ին հանդիպել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանին։ Ողջունելով Արցախի Հանրապետության ազգային ժողովի նորընտիր նախագահին, Արադ Միրզոյանը համոզմունք է հայտնել, որ Արթուր Թովմասյանի գործունեությունն արդեն նոր կարգավիճակում առավել քան արդյունավետ է լինելու, և այդ առումով երկու հայկական հանրապետությունների խորհրդարանների աշխատանքը մեծապես շահելու է։ Արցախի ազգային ժողովի նախագահն ընդգծել է, որ և օրինաստեղծ դաշտում, և քաղաքական քննարկումների հարթակում պետություններն ունեն կայացած ավանդույթներ, որոնք անդրաժեշտ է էլ ավելի հարստացնել։ Այս համատեքստում նա անդրադարձել է Հայաստանի ազգային ժողովի և Արցախի Հանրապետության ազգային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի աշխատանքների կարևորությանը, մշտական հանձնաժողովների փոխգործակցությանը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահը նշել է, որ Արցախում տեղի ունեցած համապետական ընտրությունների միջոցով հեղափոխություն է տեղի ունեցել խորհրդարանում, վստահեցնելով, որ նորընտիր ազգային ժողովը շահագրգիռ է Հայաստանի օրենսդիր մարմնի հետ համագործակցությունն առավել արդյունավետ դարձնելու։ Արարատ Միրզոյանն իր հերթին բարձր է գնահատել միջխորհրդանական համագործակցության ներկա մակարդակը և համաձայնություն հայտնել, որ բոլոր խնդիրները կարող են և պիտի հաղթահարվեն համատեղ ուժերով։ Հայաստանը և Արցախը նույն հայրենիքի մասերն են, և մենք պետք է միասնական օրակարգով առաջ գնանք, փաստել է ԱԺ-նախագահը։ Տարածքային կառավարման և զարգացման նախարար Ժիրայ Միրզոյանը, շնորհավորելով Շուշիի շրջվարչակազմի նորանշանակ ղեկավարին, պատասխանատու պաշտոնում նշանակվելու արդիվ նաև հույս հայտնեց, որ Էրիկ Հարությունյանը ստանձնած առաքելությունը պատվով կիրականացնի։ Էրիկ Հարությունյանը Շուշիի շրջանի համար բավականին ծանոթ անձնավորություն է, իր անցած ճանապարհը թույլ է տալիս հույս ունենալու, որ առաջիկա ժամանակահատվածում Շուշիի շրջանի վարչակազմի ղեկավարի առաքելությունը իրականացնելու է բարձր մակարդակով և արդարացնելու է կառավարության և Շուշիի բնակչության, ամբողջ շրջանի բնակչության հույսերը։ Շուշիի շրջվարչակազմի նորանշանակ ղեկավարն իր երախտագիտությունը հայտնեց նման վստահության համար։ Նոր պաշտոնում Էրիկ Հարությունյանը լավ է գիտակցում պատասխանատվության աստիճանը։ Ազգային ժողովի 6-րդ գումարման պատգամավոր է ընտրվել շրջանի բնակիչների կողմից, այնպես որ նոր չի ծանոթանալու Բերդաքաղաքի ու շրջանի խնդիրների հետ։ Թե իմ պատգամավորության տարիներին, թե մինչ այդ իմ բանկային գործունեության ժամանակ իրար հետ համագործակցելով ես բոլորդ եմ ճանաչում և նմանապես բոլորդ ինձ եմ ճանաչում, և ես համոզված եմ և վստահ եմ, որ մենք կարողանանք շարունակել և մեր շրջանը շենացնել հանուն մեր պետականության և հանուն մեր ժողովրդի։ Առաջիկայում տարածքային կառավարման ոլորտում սպասում են լայնածավալ բարեփոխումներ, ասում է Ժիրայ Միրզոյանը, նաև ընդգծում, շրջվարչակազմի նորանշանակ ղեկավարի հետ սկսելու են վերնշված ուղղությամբ գործել, ինչ ընթացքում հնարավոր է նաև համակարգային բավականին լուրջ փոփոխություններ լինեն արդեն 2021 թվականի սկզբին։ Տեղական ինքնակառավարման համակարգի զարգացման ընթացքը այս պահին կարելի է ասել հասել է իր գագաթնակետին, և շարունակությունը ապահովելու համար անհրաժեշտ են այդ բարեփոխումները, և վստահ եմ, որ մենք պատվով իրականացնելու ենք։
Պարետի կողմից սահմանված նորմերի խախտման դեպքերով մայիսի 31-ի դրությամբ իրականացվել է 19,460 ստուգում, որից միայն 509 նշված օրը։ Բոլոր ստուգվողներին տրամադրվել են խորհրդատվություն և խախտումների անհապաղ վերացման պարտադիր կատարման ցուցումներ։ Աշխատանքները շարունակվել են նաև այսօր։ Հանրային սննդի նշանակության օբյեկտների գործունեության կասեցման դեպքեր եղել են նաև Շիրակի մարզում, այդ թվում Գյումրիում։ Իսկ ընդհանուր առմամբ հանրապետության ողջ տարածքում 24 ժամով կասեցվել է շուրջ 3 տասնյակ հանրային սննդի կազմակերպությունների գործունեությունը։ Նշված սննդի օբյեկտներից 2-ի աշխատանքը դադարեցվել է 48 ժամով, քանի որ նրանց մոտ խախտումները կրկնվել են։ ՍՏՄ-տեսուչները ստուգած են կատարել Երևանի Արաբկիր վարչական շրջանի հանրային սննդի կազմակերպություններում։ Հայտնաբերված խախտումների մասին արձանագրությունները կներկայացվեն պարետատուն, որտեղ էլ կորոշվի այն պատժամիջոցը, որը պետք է կրի տնտեսվարողը թույլ տրված խախտման համար։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը շարունակում է իրականացնել ամենօրյա վարակազերծման գործընթացը հանրապետության մարզերում և Երևանում։ Հունիսի 1-ին փրկարարները հանրային նշանակության տարբեր վայրերում կատարել են 1168 վարակազերծում, որից 780-ը մարզերում, 388-ը Երևանում։ Առավել բանուկ վայրերը վարակազերծվում են օրը մի քանի անգամ։ Անհրաժեշտության դեպքում վարակազերծվում են նաև բնակելի շենքեր։ Արտակարգ իրավիճակների նախարարությունն աջակցում է նաև հանրապետության բոլոր այն համայնքներին, որոնք դիմում են ախտահանման հարցով, փրկարարները պահպանում են անվտանգության բոլոր կանոնները։ Վաղ առավոտյան ոստիկանության պարեկապահակետային ծառայության գնդում ոստիկանության տարբեր ծառայության ստորաբաժանումների ղեկավարների, ոստիկանության ծառայողների և Հայաստանի Հանրապետության կառավարության ենթակա տեսչական մարմնի աշխատակիցների մասնակցությամբ աշխատանքային հանդիպում է տեղի ունեցել։ Երևանում նախատեսվող վերահսկողության և մշտադիտարկման պատշաճ իրականացման վերաբերյալ հրահանգավորումներ են տվել վերահսկվող բոլոր ոլորտներում պարետի կողմից տրված ցուցումներին խստագույնս հետևելու, բարեխղճորեն ծառայելու, մշտադիտարկում իրականացնելու և հասարակական կարգի անվտանգությունն ապահովելու և պահպանելու նպատակով։ Մայիսի 26-ի գիշերը ոստիկանության Մեծամորի բաժնում հաղորդում ստացվեց, որ ակնալիշ գյուղում հարձակվել են բնակիչներից մեկի տան վրա։ Օպերատիվ խումբը գյուղի ճանապարհին էր, երբ ստացվեց հաջորդ ահազանգը։ Վաղարշապատ բժշկական կենտրոնից հայտնեցին, որ Որովայնի շրջանում դանակահարված վիճակում հոսպիտալացվել է ակնալիշ գյուղի բնակիչ 30-ամյա մի տղամարդ։ Գյուղ մեկնած օպերատիվ քնչական խմբերը հետախուզական միջոցառումների արդյունքում պարզեցին, որ դեպքը տեղի ունեցել գյուղի ազատամարտիկների փողոցում։ Կենցաղային հարցերի շուրջ համագյուղացիների վեճն ավարտվել էր դանակահարությամբ։ Տեղում պարզվեցին կատարվածի մի շարք հանգամանքներ և արդեն մայիսի լույս 27-ի գիշերը կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Մեծամորի բաժին։ Ակնալիճի 57-ամյա բնակիչը ոստիկանությունից ներկայացվեց տարածքային քնչական բաժին ու ձերբակալվեց։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել և արգրավվել է, նշանակվել են փորձաքննություններ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։
Մայիսի 27-ի առավոտյան ոստիկանության Գուգարքի բաժնի բարեկայինները Վանաձոր Ալավերդի ճանապարհին ստուգել են Վանաձորի 29-ամյա բնակչի փայտանյութով բեռնված Ford Transit Magnish-ի մեքենան։ Վարորդը վարելափայտի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնելով, որ մայիսի 23-ին և 24-ին Վահագնաձոր գյուղի հարակից անտառում բենզասղոցով ապօրինի հատել է մեկ ծառ։ Փայտանյութով բեռնված մեքենան տեղափոխվել է ոստիկանության Գուգարքի բաժնի հատուկ պահպանվող տարածք, նշանակվել է մասնագիտական ստուգում։ Ապօրինի ծառատման մեկ այլ դեպք էլ իրավապահները բացահայտեցին մայիսի 28-ին։ Ժամը 20:30-ի սահմաններում դարձյալ Գուգարքի բարեկայինները Գուգարք գյուղում ստուգել են Լոռու մարզի Մարծ գյուղի 52-ամյա մի բնակչի փայտանյութով բեռնված Ford Magnish-ի մեքենան։ Վարորդը վարելափայտի օրինականությունը վկայող համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել։ Մեքենան ապօրինի բեռով հանդերձ դարձյալ տեղափոխվել է ոստիկանության Գուգարքի բաժնի հատուկ պահպանվող տարածք, նշանակվել է մասնագիտական ստուգում, դեպքերի հանգամանք ները քննությամբ պարզվում են։ Միս, Կարակ, Բրինձ, Արևածաղկի ձեթ, Դեղորայք եւս 1 տարի արտոնյալ մաքսատուրքերով երրորդ երկրներից սպառողական զամբյուղումներ արված եւ տնտեսական նշանակության հիմնական ապրանքների ներմուծման համար։ Միջինում 3%-ով նվազեցվում է մաքսատուրքը, ինչը որ ուղղակի ազդում է ներմուծման ինքնարժեքի վրա, և մոտավորապես 30 միլիոնի համախառն խնայողությունա բիզնեսի համար, այսինքն 30 միլիոն դոլարին համարժեք գումարի չափով տարվա կտրվածքով միջոցներ կմնան տնտեսության մեջ։ 2015-ից անդամակցելով ԵԱՏՄ-ին միաժամանակ 5 տարով անցումային ժամանակահատված ստացանք մոտ 900 անուն ապրանքատեսակ երրորդ երկրներից արտոնյալ մաքսատուրքերով ներմուծելու համար։ Նախորդ արևելքին արտոնյալ հնգամիակն ավարտվեց, երկարատև բանակցությունների արդյունքում ևս 1 տարով հետաձգվում է ԵԱՏՄ միասնական մաքսային սակագների կիրառումը։ Ցանկից դուրս են մնում միայն տրանսպորտային միջոցները։ Համաձայնագրի փոփոխությունն արդեն ուժի մեջ է, ունի ետադարձուժ։ Այս մաքսատուրքերի կիրառումը տարածվել է հունվարի 1-ից ծագած իրավահարաբերությունների վրա։ Այս պահին կառավարությունում քննարկումները շարունակվում են այն մեխանիզմները ի հայտ բերելու, թե ինչպես են հետ հաշվարկ իրականացվելու և հնարավոր փոխհատուցման մեխանիզմները սահմանելու։ Հաշվարկել էին, որ մաքսատուրքերի բարձրացումը շուկայում մինչև 0.6% գնաճի կհանգեցնի, հիմա դրանից հնարավոր կլինի խուսափել։ Կարևոր է, սակայն, որ այս արտոնությունն ընկալվի ոչ թե հերթականը, այլ վերջնականը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի դիտարկումն է. ԵԱՏՄ-ում Հայաստանը չպետք է դիրքավորվի որպես արտոնություն հայցող երկիր, ճիշտ հակառակը։ Մենք պետք է դիրքավորվենք որպես կանոն սահմանող կամ ձեռնարկատիրություն և առևտուր իրականացնելու կանոն առաջարկող երկիր։ Իդեպ կորոնավիրուսով պայմանավորված ԵԱՏՄ 5 երկրների փոխհամաձայնությամբ այս ընթացքում երրորդ երկրներից միության տարածք արտոնյալ ռեժիմով զրոյացված մաքսատուրքերով են ներմուծվում նաև զգայուն ապրանքացանկի պարենային ապրանքներ, բժշկական հումք և պարագաներ։ Մինեսոթայի նահանգապետը դիմել է ազգային գվարդիայի օգնությանը աֆրոամերիկացի Ջորջ Ֆլոյդի մահվան պատճառով սկսված ցույցերը կասեցնելու նպատակով։ Սկզբում խաղաղ բնույթ կրող ցույցերը 5 գիշերների ընթացքում վերածվել են անկարգությունների և բռնությունների։ «Մենք հարցակման տակ ենք», ասել է Մինեսոթայի նահանգապետ Թիմ Ուոլցը, և խոստացել ամբողջ ուժով կարգուկանոն հաստատել նահանգում։ 11 այլ նահանգապետեր ներառյալ Ջորջիայի, Քենթակի, Օհայոյի, Վիսկոնսինի, Կոլորադոյի, Յութայի, Վաշինգտոնի, Կալիֆոռնիայի, Թենեսիի, Միսուրիի և Թեքսասի նույնպես դիմել են ազգային գվարդիայի օգնությանը անկարգությունները կասեցնելու համար։ Կալիֆոռնիայի նահանգապետ Գավին Նյուսամը Լոս Անջելեսում հայտարարել է արտակարգ դրություն։ Ինդիանապոլիսում շաբաթ օրը ցույցերի ժամանակ հրազենային կրակոցներ են հնչել, արդյունքում 1 մարդ է զոհվել, մի քանիսը մարմնական վնասվածքներ ստացել։ Ոստիկանապետ Ռենդել Թեյլորը խորհուրդ է տվել այն մարդկանց, ովքեր այնտեղ չեն բնակվում, լքել տարածքը, ասելով՝ «Քաղաքի կենտրոնն այս պահի դրությամբ անվտանգ չէ»։ Նյու Յորքի նահանգապետ Բիլ դե Բլասիոն ելույթ է ունեցել ցուցարարներից ոչ հեռու գտնվող տաղավարում և նրանց քաջալերել տուն գնալ։ Դե Բլասիոն ասել է, որ չի դիմի ազգային գվարդիայի օգնությանը և որ քաղաքի ոստիկանական բաժանմունքը ճիշտ կազմակերպությունն է այս իրավիճակին արձագանքելու համար, քանի որ նրանք հասկանում են Նյու Յորքը։ Այն բանից հետո, երբ ոստիկաններն ավտոմեքենաներով մտել են ցուցարարների ամբոխի մեջ, դե Բլասիոն ասել է, որ կցանկանար, որ ոստիկաններն այլ մոտեցում ցուցաբերեին։ Շաբաթ օրը հազարավոր ցուցարարներ դուրս էին եկել նաև Չիկագոյի փողոցներ։
Վերջիններիս գործողությունների մասին խոսելիս քաղաքապետ Լորի Լայթֆուտն ասել է, որ դրոշն այրելն ու այլ անկարգությունները վերածվել են հանցավոր վարքագծի։ Լայթֆուտը պարետային ժամ է հայտարարել 21-ից մինչև առավոտյան ժամը 6-ը։ Վաշինգտոնում Սպիտակ տան հարևանությամբ ընթացող ցույցերը շաբաթ երեկոյան վերածվել են անկարգությունների։ Ցուցարարների մի մասը հրավառություններ է սկսել, ապա պլաստիկ շշեր նետել գաղտնի ծառայության աշխատակիցների և ԱՄՆ-ի ազգային պարկերի ոստիկանության ուղղությամբ։ Ցուցարարները թալանել են նաև Սպիտակ տան մոտակա շրջակայքում գտնվող խանութները։ Արդյունքում գործի են դրվել Վաշինգտոնի տարածքի ԱՄՆ-ի ազգային գվարդիայի ուժերը Սպիտակ տունը պաշտպանելու համար։ Քենեդի տիեզերագնացության կենտրոնում SpaceX-ի տիեզերանավի արձակման շուրջ խոսելուց հետո ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը անդրադարձել է նաև Ջորջ Ֆլոյդի մահվանը։ Ջորջ Ֆլոյդի մահը Մինեապոլիսի փողոցներում ծանրվող վերգություն էր, դա երբեք չպետք է պատահեր։ Երկրով մեկ ամերիկացիները համակված են սարսափով, զայրույթով և վշտով, ասել է նա։ Նա նաև հավելել է, որ արդարությունն է, այլ ոչ թե քաոսը հիմնական առաքելությունը, և Մինեսոթայի իշխանություններին կոչ է արել վերահսկել իրավիճակը։ Հիշեցնենք, որ ըստ հրապարակված տեսանյութի ձեռքերը շղթայված Ջորջ Ֆլոյդը մի քանի րոպե խնդրում էր ոստիկանին, ով ծնկով սեղմել էր նրա պարանոցը, հանել ծունկը բացականչելով. Չեմ կարող շնչել։ Ֆլոյդին հիվանդանոց տեղափոխելուց մեկ ժամ անց հայտարարվեց նրա մահվան մասին։ Դերեք Շովինը, այն ոստիկանը, ով ծնկով սեղմել էր Ֆլոյդի պարանոցը և գործողությանը մասնակից 3 այլ ոստիկաններ հեռացվել են աշխատանքից։ Ուրբաթ օրը Շովինի դեմ մեղադրանք է ներկայացվել 3-րդ աստիճանի սպանության մեջ։ Նրան սպառնում է մինչև 25 տարվա ազատազրկում։ Ֆլոյդի ընտանիքն ավելի կոշտ միջոցներ է պահանջում։